Դպրոցական հասակի երեխաներ ունեցողները, երբ լսում են էքսկուրսիա գնալու մասին լուրը, շատ դեպքերում տրանսի մեջ են ընկնում։ Չէ՞ որ բացի սոցիալականից առկա է նաև անվտանգության խնդիրը ու առաջին հերթին թե ով է ավտոբուսի ղեկին լինելու։ Իրոք, շատ կարևոր հարց է, ինչպես ցույց է տալիս փորձը, ոչ բոլոր վարորդներն են գիտակցում իրենց պատասխանատվությունը։ Դիլիջան ճամբարակ ճանապարհի Գոշ գյուղի տարածքում տեղի ունեցած դեպքը միտումնավոր ենք առանձնացրել, որպեսզի մի կողմից հիշեցնենք, որ դասերի վերսկսման հետ կապված այս խնդիրը կրկին արդիական է լինելու, մյուս կողմից զգոնության կոչ եղել նման էքսկուրսիաները սպասարկող կազմակերպություններին եւ անհատ վարորդներին։ Հա, խփելա ստրան, այն երկար բետոնիսուն են արժե։ Բարձրավոլտն է, հա, բայց հա, հետո փոքր է, հա, գնաց քնան դա։ Բայց էս կրանա չէ՞ բետոն քաշի։ Չեն կարա, մինչև էսա։ Մի խոսքով վիրավորը 13 է։ Այո, խորհրդային ժամանակահատվածից ժառանգություն մնացած այս ժանգոտած պազը ուղևորներ է տեղափոխել ու ինչպես պարզվեց ահագին մարդ։ Թերևս պետք է փարդ տալ Աստծուն, որ ճանապարհին կիս ձորը մեծ խորություն չուներ, այլապես հայտնի չէր, թե ինչ ճակատագիր կունենային 25-ից ավելի ուղևորը, երբ պազը դուրս է եկել երթևեկելի գոտուց ու բախվել էր բետոնե սյուներին։ Հա, ճիշտ լսեցիք, ոչ թե 13, այլ 25 մարդ է եղել ավտոբուսում, որոնցից 18-ը բժշկական օգնություն ստանալու նպատակով տեղափոխվել էր Դիլիջանի հիվանդանոց։ Բուքսիրով ворտես գցես, էլի ворտես գցես։ Չունի բա այդ եմ ասում։ Սա մի շատ մեծ ավտո է, էլի։ Նայ 4 տոննա կերպիշը։ Չի, ձեր ավտոն չի քաշի։ Էսի մեն բանկրանից է պետք։ Զգուշ, զգուշ։ Զգուշ, ես մի անգամ հետ եմ եկե։ Հավաքվածներն ասում են, որ ավտոբուսում եղել է Կոտայքի Գառնի գյուղի մանկապարտեզի կոլեկտիվը, ովքեր մեկնում են Գոշավանք, թե ինչն էր վթարի պատճառը, հայտնի չէր, բայց փաստն է, որ ըստ փորձագետի, եթե վարորդը ճիշտ չկողմնորոշվեր, ապա հնարավոր էր չկարողանալ կառավարել ավտոմեքենան եւ այն կողաշրջվեր։ Այսինքն, պետք է արժանին մատուցել վարորդին, ով գիտակցել է վտանգը ու իսկական հմտություններ է ցուցաբերել։ Այս սրա մասին էինք ասում, որ հատկապես այս կարգի զռլամաներ վարելը ամեն մարդու բան չի, ու յուրաքանչյուր մանկապարտեզի կամ դպրոցի կոլեկտիվ պետք է վարորդի ընտրության հարցում շատ բացախնդիր լինի։ Քաշիկ, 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 հետ հետ արի, հետ արի, հետ արի, հետ արի, հետ արի, հետ արի, հետ արի։ Տրոսի ձեռու։ Ապե դե քանես, դե գոմալ ինգե։ Հետ։ Կրա, ռույլը կրա։ Ոք, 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 հակարակ, այդպես, ես կոմ, ես կոմ ապ է, լավա։ Լավ, լավ, էտա։ Բայց ոչ բոլոր վարորդներն են ճիշտ կողմնորոշվում, ավելին ներկայացվող մյուս դեպքերը ողբերգական ելքով են, ու պատճառներից մեկն էլ այն է, որ ոչ միայն ճիշտ են կողմնորոշվում, այլ հենց իրենք են դառնում փորձանքի պատճառ։ Էլի խորհրդային արտադրության մեքենայի մասնակցությամբ դեպք, որը տեղի ունեցավ Մթնշաղին, ավելի ստույգ 20-30-ի սահմաններում Տիգրանաշենի, առավելապես հայտնի Քյարքիի ոլորաններում։ Այս տեղանքը, ինչպես հայտնի է, դարձել է բազմաթիվ մեքենաների գերեզմանատեղի, քանի որ ճանապարհի հարևանությամբ ոչ թե ձորը, այլ անդունդ։ Ախա, չէ։ Ու թեև այս զրովեցը հայտնվել է անդունդի եզրին, սակայն դրանից խնդրի էությունը չի փոխվում։ Փաստորեն ճանապարհի երթևեկելի գոտուց դուրս գալուց ու երկաթե արգելապատնեշներին բախվելուց հետո մեքենայում ուժգին հրդեհ է բռնկվել։ Ընդ որում այնպիսի արագությամբ է տարածվել, որ ներսում գտնվողը չի հասցրել լքել մեքենան ու ողջ-ողջ այրվել է։ Մինչև դեպքի վայր հասնելը տեղյակ չէ այս փաստի մասին։ Որոշ ժամանակ անց իմանալով կարկամեցի, երբ պատկերացեցի, թե ինչ կարող է կատարված լինի։ Էսի բախումից է, չէ՞ եղե։ Դեպքի վայրում հավաքվածներն ասում են, թե հրշեշ փրկարական ջոկատի մարտական հաշվարկն ամեն ինչ արել է կանխելու բռնկված հրդեհը, սակայն ապարդյուն այն հանգցնելուց հետո
հայտնաբերվել է մոխրացած դի։ Արդյոք վարորդինն էր, թե ուղևորինը, չգիտեին, տվյալ չունեին, թեև դա էական էլ չէ։ Փաստենը, որ տեղի էր ունեցել սարսափելի ողբերգություն, որի պատճառներից մեկը նշում էին մթնշաղին վարորդի սխալ կողմնորոշումը, չեմ պնդի։ Սակայն եթե հաշվի առնենք մթնշաղին զգոնության կրկնապատման անհրաժեշտությունը, գուցե իրավացի են։ Հետ ինգեր, հետ։ Գորո հանգիստ նրա քիչ էլի գորո։ Չի բացառվում նայ։ Վարորդը հարվածից, հա, ռեմենը քցած չլինի, ինքը հարվածից։ Այսքանով զրովեցի մասնակցության պատահաները չավարտվեցին։ Հենա տեսեք, վթարայինները միացրած կանգնածա։ Իհարկե, դա մի քայլ առաջ է համեմատած այրված զրովեցի հետ, սակայն երկու դեպքում էլ ունենք մարդկային կորուստ։ Միշտ ասել եմ ու կասեմ, մարզային բնակչությունը հետիոտային անցումների բացակայության պայմաններում գտնվում է բավականին մեծ ռիսկային գոտում։ Մարդիկ փողոց են անցնում ու վստահ չեն, կհասնեն նշանակետին, թե ոչ։ Արագածոտնի մարզի Սասունի գյուղում տեղի ունեցածը ասվածի վկայությունն է։ Նման պատկերների ցավոք սրտի վերջին ժամանակահատվածում հաճախ կհանդիպես։ Վթարայինները միացած մեքենա, ջարդված դիմապակի, կողքն էլ դիակ, տպավորությունը, թե վարորդների ու հետիոտների միջև լուրջ պատերազմ ընթանում։ Այս դեպքում վարորդների կողմից հանդես էր եկել 35-ամյա Հարություն Մարկարյանը, ով Սասունի գյուղի սկզնամասում վրաերթե ենթարկել միջին տարիքի մի տղամարդու, վերջինը ողջ մնալու շանս չի ունեցել, ու դա արսանագրել են հաշված րոպեների ընթացքում դեպքի վայր հասած աշտարակի հիվանդանոցի բժիշկները։ Այն էլ վարորդը, որը վրաերթից հետո շատերի նման փախստի չէր դիմել, թեև հստակ ու մոտիկից չարձանագրեցի դեմքը, սակայն պարզ երևում էր, որ կատարվածը շատ էր ազդել երիտասարդ տղայի վրա, քիչ անց նրա ինքնազգացողությունը ավելի վատացավ, և շտաբօգրության բրիգադը նրան օգնություն ցուցաբերեց։ Այս ամենը կարելի էր և չլինել, եթե վարորդը մեքենան վարեր զգոն, իսկ երիտասարդը վստահ լիներ, որ փողոցը հատելու ընթացքում մոտակայքում մեքենա չկա։ Ու երրորդ, եթե իրավասունները մայրաքաղաքից բացի ուշադրության արժանացնեն նաև գյուղական համայնքները ու ճանապարհներին մեկ ու մեջ հետիոտային անցումներ գծեն ու կարգավորեն արտաքին լուսավորման խնդիրը։ Խնդրեմ, ես էլ խորհրդային մի ուշ հեդերների բախումը ծանր քաշայինների, Սևան Մարտունի գետապ ճանապարհին կատարվածը դեռ երկար ժամանակ չեմ մոռանա, քանի որ նման տեսարանների հաճախ չես հանդիպում։ Հենց այստեղ համոզվեցի, թե ինչ ասել է Այրան գետ։ Չգիտեմ, նման դեպքերում կարելի է ասել բարեբախտություն, բայց չեմ կարող չասել, թեև ունեցանք մեկ զո։ Բանն այն է, որ ծանր քաշային այս մեքենաների վիճակը տեսնելիս մտածում էինք, թե զոհերի թիվը շատ է լինելու, բայց բարեբախտաբար վթարի պահին երկու մեքենաներում այդքան մարդ չի եղել։ Այս նայ հողաթափով ակշի։ Այ հողաթափով ավտո են քշի մասա։ Բախում եղել աստե, սենց գնացել անդե, չեմ հասկանում։ Արա լավա չի պայթել, զգում ես։ Բալոները լավա չի պայթել, այն արմավիրի դեպքը կլներ։ Նայ գազը ոնց է թողում, այնա սառել է։ Եվ ուրեմն, գիշերը ժամը 3-ի սահմաններն է, վթարը տեղը ունեցել երկուսի կողմերը, բախված մեքենաները գազն ու զիլն են։ Առաջինի ղեկին նստած է եղել 43-ամյա Արմեն Մանկույանը, երրորդը վարել է 24-ամյա Ազնաուր Խաչատրյանը, հենց վերջինի մեքենանը հարվածից կողաշրջվել, ինչի հետևանքով, ինչպես տեսնում եք, քարերը դուրս են թափվել, իսկ ահա գազ մագնիշի բեռնատարը թեև չի կողաշրջվել, սակայն ըստ իս ավելի շատ վնաս է կրել, այն կարելի է ասել վերածվել է մետաղե ջարդոնի։ Էսի կտրել են, թե վթարի հետևանքով ասենց եղե։ Ոայ մամուջի վթարի դու։ Էսի ճանշինին պետք է խաբար արվի։ Ես քայը թափ բախումից հետո թափել է գազելի վրա, չէ՞։ Սակայն, ինչպես հետո պետք է պարզվեր, մահացողը եղել է կողաշրջված զիլի 24-ամյա վարորդը, այսինքն ևս մի երիտասարդի կյանք ընդհատվեց վթարի հետևանքով։ Ճանապարհային ոստիկանների հետ փորձում էինք վերարտադրել կատարվածը, որպեսզի հասկանանք, թե ինչ է իրականում տեղի ունեցել, ու բացի ճակատային բախումից այլ վարկած
չկարողացանք պատկերացնել։ Նույնն է, թե վարորդներից մեկը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, արդյոք ղեկին քնելու հետևանքով, կդժվարանան պատասխանել, բայց եւ չեմ բացառի, հաշվի առնելով վթարի ժամը։ Ես ուղղակի չեմ հասկանում էլի, ինչպես կարելի է մայրաքաղաքում բանուկ փողոցների խաչմերուկում այնպիսի վթար կազմակերպել, որ մարդ մահանա։ Լավ, ներժելի դժվար է հասկանալ, որ 60 կիլոմետր ժամ արագությամբ սահմանված տեղանքներում, որտեղ նաև կա խաչմերուկ, չի կարելի արագություն զարգացնել։ Թվում է, թե պարզ ճշմարտություն է, բայց դա միայն թվում է։ Փաստորեն, ինչպես ցույց տվեց փորձը, շատերին այդ ճշմարտությունը հասու չէ, իսկ դառը փորձը առանց Սեբասիա և Շաումյան ժողովրդին հայտնի Աղբարաշենի փողոցների խաչմերուկում։ Մի մամ, մի վիրավոր, հա։ Ասացեք, խնդրեմ, ես ինչի աննման։ Պատկերացնում եք, դեպն էլ տեղի է ունեցել ժամը 9:45-ի սահմաններում, այսինքն երբ փողոցում բազմաթիվ մեքենաներ կան, սակայն դրանք չեն խանգարել այս երկու մերսեդեսներին, որպեսզի խաչմերուկում մեջտեղում իրար բախվեն։ Ինչի հետևանքով, ինչպես տեսնում եք, դրանցից մեկը գլխի վայր շրջվել է։ Երբ հասա դեպքի վայր ու տեսա բազմաթիվ հավաքվածների դեմքերը, հասկացա, որ այստեղ տեղի է ունեցել անդառնալին։ Ինչպես տեսնում եք, վթարի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել էր։ Մեկ հոգի էլ ճանապարհային ոստիկանների, փրկարարների և քաղաքացիների օգնությամբ դուրս բերվեց մեքենայից ու շտաբօգնության մեքենայով տեղափոխվեց Աստղիկ բժշկական կենտրոն։ Ու մինչ փրկարարները հոսանքազրկում էին մեքենաները, փակում գազաբալոնն ու սահմանազատում տարածքը, փորձեցի հասկանալ, արդյոք բացի արագությունից վարորդներից մեկը խախտել է լուսացույցի կանոնները։ Դժվարանում էին պատասխանել, բայց նաև չեն էլ հերքում, չգիտեմ ինչ ասեմ, հարգելի հեռուստադիտող, ինչպես արդեն նշեցի, թվում է, թե պարզ ճշմարտություններ կան, սակայն դա միայն թվում է։ Հլո, դեն, էսան։ Էսա քնիչ։ Բենզինը թափում է։ Տղերք, վետրով ջուր, կանի վետրով ջուր ուզենք։ Տղերք, վետրով ջուր էլի։ Կամանց, կամանց, սո։ Բայց բակի մոտը պայ, բակի։ Իսկ հիմա երկու վթարի մասին, որոնց հետևանքով մահացավ, ուշադրություն, 6 մարդ։ Աստված իմ, ես ինչ ա կատարվում մեր ճանապարհներին, միայն Աստծուն է հայտնի, երկու վթար, 6 զո, դաժան վիճակագրությամբ։ Պատահարները տեղի ունեցան 4 օրվա տարբերությամբ Կոտայքի և Վայոց ձորի մարզերում, սկսեն Կոտայքից, և ուրեմն օգոստոսի 20-ին ժամը 17:30-ի սահմաններում ազանգ է ստացվում, որ Նիվա Մակնիշի մեքենայի վարորդը Գառնու ձորում դուրս է եկել ճանապարհի երթևեկելու գոտուց, բախվել նոր կառուցվող հանգստի տաղավարին և մոտ 20 մետր բարձրությունից ընկել ու կողաշրջված վիճակում հայտնվել է ձորակում։ Լավ, գործանելու չեք եղել։ Գործանելությանը էլ է տրեք։ Իրանք էլ են դուժ։ Չէ, իրանք օգներ են անելու ձեր վաստ։ Հա, հələ դեմ ընկեր։ Նիվայիս նտարն էլ չի մնացել, ու դա հասկանալի է, այլ բան չես էլ ակնկալի, երբ խոսքը գնում է 20 մետր բարձրությունից ընկնելու մասին։ Դժվար չէ կռայել, որ հարվածի հետևանքով մեքենայում նաև հրդե է բռնկվել, նույնիսկ 4 դուռ ունեցող մեքենաների դեպքում հրդեից հետո մարդիկ չեն հասցնում դուրս բաղջել, էլուր մնաց Նիվայի պարագայում։ Սրա մասին էի մտածում ու փաստորեն տենց էլ եղել է։ Պարզվում է, որ մեքենային բացի վարորդից, 35-ամյա Նորայր Լևոնյանից եղել են նաև Ռուսաստանից ժամանած ընտանեկան մի զույգ, 31-ամյա Անտոն Կուլյամինն ու նրա կինը։ Վերջինը նստած է եղել հետևի մասում ու հրդեհ է մայելուց հետո հրշեջները հայտնաբերել են երիտասարդ կնոջ մոխրացած դին։ Էսի վարորդին նա։ Վարորդին ու ռուս զբոսաշրջիկին հաջողվել էր մեքենայից դուրս բերել ու տեղափոխել հիվանդանոց, թեև երկուսն էլ ստացել էին լուրջ այրվածներ, սակայն ասում էին,
որ ողջ են, բայց արի ու տես, որ ուրախությունը երկար չտևեց։ Հաջորդ օրը Այրվասխաբանական կենտրոնի վերակենդանացման բաժամուկում գիտակցության չգալով մահացավ ռուս զբոսաշրջիկը, իսկ ահա վթարից 6 օր անց նույն կենտրոնում նաև վարորդը։ Թե ինչն է եղել վթարի պատճառը, նախաքննությունը կպարզի, թեև հավաքվածներից ոմանք չեն բացառում, որ հնարավոր է վարորդը ալկոհոլ օգտագործած եղած լինի կամ էլ ավտոմեքենան տեխնիկական անսարքություն է ունեցել։ Այս երկու հարցերի պատասխանը նույնպես պետք է տա նախաքնությունը, քանի որ քննիչի որոշմամբ նշանակվել են նաև ավտոտեխնիկական և դիակների դատաբժշկական փորձակնություններ։ Քերելը բացի, ես այսի չես տեսնում, նայ կոտրած սախ։ Ջերջանուլի հետ։ Իսկ ահա Վայոց Ձորում կատարված է իրավամբ կարելի անվանել ընտանեկան ողբերգություն։ Չգիտես ինչպես, չգիտես ոնց, այս Grand Cherokee-ի վարորդը Քարագլուխ գյուղում դուրս է գալիս երթևեկելի գոտուց և ուշադրություն մոտ 350 մետր մի քանի պտույտ գլորվելով հայտնվում Ձորում, հոսող գետի մոտ։ Վերևից մի կերպ էի նշմարում մեքենան, ու աչքի առաջ ունենալով նախորդ դեպքը, երբ 20 մետր բարձրությունից ընկնելով ունեցանք զոհեր, մտածեցի, որ այս դեպքում ևս առանց մարդկային կորուստների չի լինի, սակայն դեռևս պետք էր այնտեղ հասնել, որպեսզի ստանալ ցավոտ հարցի պատասխանը։ Իր առաջի բախումը ընդեղից տեղ է ելը մեքենան։ Մի էնի մեքենայի շիթն է։ Շիթն է, իր երկրորդ բախման տեղն է արդեն։ Ու արդեն գլորվելով եկել։ Ահա, գլորվելը, ստեղից արդեն սկսել է գլորվել։ Տղա երեխուն 2009 թվի ծնված, այս հատվածից են դուրս բերել։ Վիրավոր։ Վիրավոր, հա։ Իսկ մահացածների դերը տարբեր տեղ էր, չէ՞։ Մահացածների դերը տարբեր տեղ էր, ներքևի հատվածում։ Այսքան տեղը մի քիչ դժվար է։ Դատելով ճանապարհային ոստիկանի խոսքից, շատ դժվար է եղել գլորված մեքենային հասնելը։ Եղեգնաձորի հրշեջ փրկարարները, Եղեգնաձորի հիվանդանոցի բժիշկները, ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարպակի 6-րդ բաժնի ծառայողներն ու քաղաքացիները, պատանգելով իրենց կյանքը, հատուկ ճոպաների միջոցով մի կերպ հասել են մեքենային ու զարուրելի տեսարանի ականատեսը դարձել։ Մասնավորապես արձանագրել են, որ վթարի հետևանքով 3 հոգի տեղում մահացել էր, սակայն մեքենայում վեստ են եղել։ Ու հիմա տեսնում եք, թե ինչպես են տիտանական ուժերի գործադրմամբ դուրս բերում 3 դի ու 3 վիրավորի։ Իսկ հիմա ամենասարսափելին մահացածներն են վարորդը 43-ամյա Հակոբ Կարապետյանը, ուղևորներ 41-ամյա Անի Եղազարյանն ու 18-ամյա Սյուզի Կարապետյանը, ամուսիներն ու նրանց դուստրը։ Ինչու է այսքան դաժան կյանքը, ինչպես կարող է մի պատահարը ընտանիքի 3 անդամի կյանք խլել, կործանվեց մի ամբողջ ընտանիք։ Սիրելի վարորդներ, թող այս կադրերը միշտ զգոնության ուղենիշ լինեն, ու գազի սեղմակին ոտքը դնելուց առաջ մտապահեք դրանք։ Գագիկ Շամշյան, Սուրանկյուն։